Ձեզ Արեմցյան Հայաստանի պետական հեռուստատեսության եթերում հայապատում հաղորդաշարն է եւ այսօրվա մեր հյուրն է հանուն Հայաստան պետության ճակատի խորհրդի անդամ Պահեստազորի գնդապետ Վալոդիա Ավետիսյանը։ Բարի ձեզ, պարոն Ավետիսյան։ Բարի ձեզ։ Ուրախ եմ, որ նորից մեզ հյուրն կալեցիք։ Պարոն Ավետիսյան, վերջին շաբաթների ընթացքում Հայաստանի ներքաղաքական կյանքում մեծ փոփոխություններ են տեղի ունեցել, բայց մինչև այդ փոփոխությունները դուք արդեն իսկ սկսել էիք ձեր նստածույցը մարտի 21-ից սկսած, պահանջելով այս համակարգի վերացմանը, Սերժ Սարգսյանի գործունեության վերարտադրմանը, բայց ապրիլի 13-ից սկսած Նիկոլ Փաշինյանը սկսեց քայլարշավը եւ այն ավարտվեց Սերժ Սարգսյանի հրաժարականով։ Շատ բաներ են փոխվել, ընդհանուր այդ մասին ներկայացրեք, թե ինչու դուք սկսեցիք, երբ սկսեցիք եւ երբ միացաք այս շարժմանը։ Նախ ասեմ, որ այս պայքարը, այս հաղթանակին մոտեցման process-ը չի կարելի սեփականաշնորհել ինչ որ անձի կողմից։ Սա ամբողջ հայ ժողովրդի հաղթանակ է, դեռ չի ավարտվել։ 96 թվականից է սկսել այս պայքարը։ Այս կուտակված, այս ատելությունը այս իշխանությունների հանդեպ, որ կեղեքել են 96 թվականից մինչև այսօր մեր ժողովրդին, դա կուտակվել էր եւ այսօր ստացվեց այն, ինչ ստացվեց։ Շատ կարեւոր էր, որ նստածույց, ասենք, նստածույցի գաղափար եղել է թույլ չտալ ամսի 9-ից 17-ը որպես Սերժ Սարգսյանի վերարտադրումը, երբ որ հրաժարական տվեց նախագահի պաշտոնից, հա, իսկ ընդհանուր process-ը միշտ գնացել է։ Այստեղ շատ կարևոր է, որ ժողովրդի հետ հանդիպում ենք, զրուցում ենք, բոլորը պատրաստ էին իրոք տապալելու այս իշխանությունը, այս բռնապետական ռեժիմից զզվում էին, մենք բոլորս դրա մեջ ապրել ենք, գիտենք։ Հաջողվեց, որովհետև բոլորիս նպատակը նույնն էր, հա, ժողովրդի պահանջներ, որպեսզի ընդդիմադիր ուժերը միավորվեին եւ միամուր պայքար տանային այս իշխանության դեմ, բռնապետական ռեժիմի դեմ։ Իսկ ընդդիմադիր ուժերը մնացել են, չասենք, անհատները, կազմակերպություններ, որպես հանուն Հայաստան պետության ճակատներ, որը 7-8 ամիս առաջ է ստեղծվել, Նիկոլ Փաշինյանն ներազգային ժողովում եւ Զարուհի Փոստանջյանն է եղել հիմնական ընդդիմադիր ուժերը, ովքեր որ պայքարում էին փողոցում, որը որ շատ կարևոր էր։ Մենք մեր կոչերի միշտ ասել ենք, որ պետք է պայքարենք փողոցում։ Եվ փառք Աստծո, ասենք, համատեղ ջանքերով ժողովրդին եւս մեկ անգամ ցույց տալով, որ պայքարը կյանք է, անտարբերությունը մա, մարդիկ դուրս եկան պայքարելու։ Այստեղ այնպես չէր, որ ամեն մեկս մի հոգու ասում ենք կամ 1000 հոգու ասում ենք դուրս արի անհատապես։ Մարդիկ հասկացան, որ պետք է դուրս գան պայքարեն իրենց իրավունքների համար, իրենց երեխաների համար, պետություն ունենալու համար, որովհետև այս իշխանությունները Սերժ Սարգսյանի գլխավորությամբ տանում էին մեր պետությանը կործանման։ Պարոն Ավետիսյան, հայտնի է, որ բոլորիս քաջածանոթ հանդիպումից հետո Սարգսյան, Փաշինյան իրադարձությունները որոշակի զարգացում ունեցան եւ Փաշինյանի հետ միասին դուք եւս ձերբակալվեցիք մի շարք այլ ակտիվիստների հետ։ Ինչ մեղադրանք է ձեր վրա առաջադրված։ Ուրեմն մեղադրանքը, ես եւ Նիկոլ Փաշինյանը կազմակերպել ենք Երևան քաղաքում զանգվածային անկարգություններ եւ ռադիոտուն ներխուժել, գravel-ը, որը որ ես ռադիոտուն չեմ եղել ընդհանրապես, բայց խնդիր չկա, քանի որ մենք գիտենք այս իշխանության գործելա ոճը, օդից մարդկանց բռնում եւ դատում են մի սուտ ցուցմունքով։ Ոստի հաջորդ օրը ամսի 22-ին բռնել են, 23-ին Սերժ Սարգսյանը հրաժարական է տվել, ինձ ժամը 7:08-ին արդեն բաց թողեցին։ Ամբողջ պայքարը դրա դեմ էր, այս բռնապետական համակարգի եւ ռեժիմի դեմ։ Եվ եւս մեկ անգամ ես երկու տարբերակ եի տեսնում, ասենք, հաղթանակի։ Մեկը, որ միշտ ասել եմ տղաների հետ հանդիպման ժամանակ ժողովրդին, կամ ասում եի, աստված մի փայտիկով պետք է խփի մեր ժողովրդի գլխին, որ բոլորը իջնեն փողոց, մեր ու մանուկ, որը որ առանց այլունահեղության հեղափոխությունը լինելու։ Մյուսն էլ ասում եի, աստված ջանի, որ ով ցանկանա, ոնց ցանկանա, այդպես անի, որը որ կբերեր մեր երկրի կործանման։ Փառք Աստծո, հաջողվեց, ստացվեց, ճիշտ ժամանակին ճիշտ տեղում հայտնվեց նաև Նիկոլ Փաշինյանը, շատ կարևոր process էր դա, ասեմ, որը որ բերեց, տվեց իր պատուգները, իր արդյունքը։ Եվս մեկ անգամ շնորհակալություն եմ հայտնում համայն հայությանը,
որը որ 96 թվականից մինչև այսօր իրոք պայքարել են, ով ոնց կարողացել է, բազմիցս խաբվել են, բազմիցս ջարդվել են, արյուն է թափվել, գիտեք, ձերբակալություններ, բերդեր, մարդիկ մինչև այսօր նստած են, թե քաղբանտարկյանները, թե Շանթի խումբը, թե Սասնածռերը, որը որ հետևանք են բոլորը Սերժ Սարգսյանի եւ իր ռեժիմի։ Պարոն Ավետիսյան, մայիսի 1-ին գիտենք, որ Փաշինյանը որպես ժողովրդի թեկնածու առաջադրվել էր վարչապետի պաշտոնի համար, բայց մեծամասնություն կազմող հանրապետական խմբակցությունը չքվեարկեց նրան կողմ եւ Փաշինյանը չդարձավ վարչապետ, այսինքն իրավիճակը ավելի սրվեց եւ հաջորդ ընտրությունը տեղի ունենալու մայիսի 8-ին։ Ինչ է կարծում, ինչ զարգացում տեղի կունենա, որովհետև հանրապետականից որոշներն ասել են, որ կողմ կքվեարկեն Փաշինյանը, որպեսզի վարչապետ դառնա այս ամենահանգուցալու ուծելու համար, բայց ամեն ինչ հստակ չէ եւ իրավիճակը կարող է լրիվ ուրիշ ելք ունենալ։ Ուրեմն ես կոչս կհնչեցնեի հանրապետականներին, որ հանգիստ խաղաղ պայմաններով եւս մեկ հոդված չվերցնեն իրենց վրա, որովհետև հանրապետականները ամեն ինչ անում են, ամեն ինչ արան են, որպեսզի վերարտադրվեն։ Բայց նրանք տեսան ազգը, հայ ժողովուրդ մի մարդու նման դուրս է գալիս փողոց, որը որ ընդունում ենք, որ ապագա վարչապետը պետք է լինի Նիկոլ Փաշինյանը, դա ժողովրդի ցանկությունն է, դա բոլորի ցանկությունն է։ Ուստի ազգը այսօր մի ամուր մի մարդու նման պայքարելու է, ընտրեն թե չընտրեն, միանշանակ դուրս են գալու փողոց եւ պետք է փոխենք այս իշխանությունը, նրանք ճար չունեն, ավելի լավ կլինի ինքնակամ ակուրատնի քվեարկեն եւ Նիկոլ Փաշինյանը դառնա Հայաստանի Հանրապետության վարչապետ։ Պարոն Ավետիսյան, այս համակարգը այնքան ճահճացած է եւ այնքան աղբ կա այս ամենի մեջ, ինչ է կարծում, Փաշինյանը կկարողանա այս իրավիճակը արագ ժամկետներում շտկել, այսինքն հաշվի առնենք, որ իր վարչապետությունից ամիսներ անց պետք է լինի արտահերթ խորհրդարանական ընտրություններ, կկարողանան այս ամենը վերականգնեն։ Միանշանակ կկարողանան, որովհետեւ Նիկոլ Փաշինյանի թիկունքին կանգնած է համայն հայությունը, աշխարհը, որ համարվում է 10 միլիոն հայ կա, 10 միլիոն հայ կանգնած են Նիկոլ Փաշինյանի թիկունքին։ Չեմ հաշվում են մի քանի հոգի թափթփված հանրապետականներն ու իրենց նման մի քանի կուսակցություններ, միանշանակ հաղթելու ենք, միանշանակ պետություն ենք դառնալու եւ դա պետք է դառնանք աշխարհի լավագույն պետություններից մեկը, օրենքի երկիր պետք է դառնա, մարդու երկիր պետք է դառնա, մարդու իրավունքների երկիր պետք է դառնա, հավասարության երկիր պետք է դառնա։ Դա է մեր միակ փրկությունը։ Ինչի համար, որովհետև այսօր մենք ունենք Թուրքիա պետություն, որը որ ամեն ինչ անում է Հայաստանը ոչնչացնել, ունենք Ադրբեջան պետություն, որը որ ամեն ինչ անում է Հայաստանը ոչնչացնել, ուստի մեզ պետք է բացարձակ արդար երկիր, օրենքի երկիր, որպիսի քաղաքագիր աշխարհը, մարդկությունը ընդունի եւ ինչ որտեղ ինչու չէ օգնի եւ դեր կանգնի։ Պարոն Ավետիսյան, դուք որպես ազատամարտիկ եւ ռազմական այս իրավիճակներից հասկացող մարդ, գիտեք, որ Ադրբեջանը, եթե Հայաստանը շարունակվի այս ներքաղաքական լարվածությունը, կարող է առիթից օգտվել եւ Արցախում ամեն օր կրակահերթեր են տեղում եւ պատերազմ հրահրել։ Ինչ եք կարծում, կարող է նման բան լինել, թե դուք բացառում եք այդ քայլը։ Ուրեմն Ադրբեջանը երբ իմացավ կարող է հարց լուծել, այն 800 հեկտարը, որ վերցնի, վաղը վերցնի, չգիտեմ 1000 հեկտար կամ 500 մետր, նա փորձելու է։ Ուստի այստեղ մի շատ կարևոր պահ կա, որ Ադրբեջանը տեսավ հայ ժողովրդի համախմբումը այս իշխանությանը տապալելու դեմ, որը որ կանգնեց։ Նրանք լավ գիտակցում են, աստվածաշնչյան, եթե մի քայլ անեն, այս համախմբած ժողովուրդը նետվելու են ճակատ, որպեսզի Հայաստան պետություն Արցախը փրկեն, եւ դա իրանց համար ճակատագրական կլինի։ Խնդիր չկա այսօր Սերժը կլինի այս րոպեին, թե չի լինի, պատերազմը կհաղթեն, կգանք նորից կշարունակենք մեր գործը, խնդիր չկա։ Դրա համար ինձ թվում է նրանք ռիսկ չեն անի, նաեւ կա արտաքին ֆակտորը, հանգամանքները, որ կան պետություններ, որ ձեռք չի տալիս այդտեղ պատերազմ լինի եւ զսպում են Ադրբեջանին, դա իմ կարծիքն է։
Պարոն Ավետիսյան, բոլորիս տեսանք, որ մայիսի 1-ին հանրապետականների հարց ու պատասխանի ժամանակ Փաշինյանին հարց ուղղվեց, որ նա որպես վարչապետ պետք է դառնա որպես գերագույն հրամանատար, եւ վերջում եկան այն եզրահանգման, որ Փաշինյանը ի վիճակի չէ այդ դերը իր վրա վերցնել, որովհետեւ ռազմագիտությունից, ռազմական ստրատեգիաներից ոչինչ չի հասկանում։ Ինչ է կարծում, արդյոք գերագույն հրամանատարը պետք է ամբողջ պատերազմից եւ այդ ռազմական ողջ գիտելիքներ ունենա։ Ուրեմն նախ նշեմ, որ Լևոն Տեր-Պետրոսյանը ընդհանրապես ոչինչ չէր հասկանում ռազմագիտությունից, Քոչարյանը ընդհանրապես ոչինչ չէր հասկանում, նույնիսկ Սերժ Սարգսյանը ոչինչ չեն հասկանում ռազմագիտությունից։ Դա ուղղակի պատճառ են փնտրում, ինչ որ մարդուն վարկաբեկելու, բայց այդպես չի։ Դրա համար կա պաշտպանության նախարար, դրա համար կա շտաբի պետ բանակի, դրա համար կան մարդիկ, ովքեր պատասխան են տալիս բանակի, զորքի համար, որոնք որ պատրաստ են պատերազմելու։ Իսկ ընդհանուր Փաշինյանը ինքը խելացի տղա է, շատ խելացի, գիտակից, կարևոր չի ինքը դուրս գա ռազմիդաշտ եւ ասենք որոշումներ կարող է ինքը կայացնել, ներկայացնել, ասենք ասացի նախարարը, պաշտպանության շտաբի պետը։ Ես այդտեղ խնդիր չեմ դնում, շատ կարևոր է, որ մարդը հայրենասեր է, սիրում է իր երկիրը, եւ ուզում է պետություն կառուցել։ Մնացածը համապատասխան կառույցներ կան, պատասխանատու են այդ ամենի համար։ Թող ասենք ավել պակաս չխոսեն եւ իզուր տեղը չխոսեն, դա ընդամենը նորից եմ ասում են փրփուրներից կախվելու իրավիճակ էր Փաշինյանին, չենք վստահում, նա չի կարող, Փաշինյանը շատ լավ կարող է, իսկ իրենք ինչ են արել, ինչ են կարողացել անեն։ Իրենք կարողացել են այս 10 տարվա մեջ, չեմ հասնի Ռոբերտ Քոչարյանն ու ասենք Լևոն Տեր-Պետրոսյանը, Սերժ Սարգսյանի օրոք 730,000 մարդ է լքել Հայաստանը ընդմիշտ, որի համար արդեն չպետք է լիներ հանրապետական եւ Սերժ Սարգսյանը, 730,000 մարդ։ Հա, դրա հետ մեկտեղ ամեն օր զոհեր են եղել սահմանում, կարելի ասել։ Դրա հետ մեկտեղ 800 հեկտար հող, որը որ Սերժ Սարգսյանը ուզում էր խաբել ժողովրդին, հերքեր անպիտանի, իրենք են անպիտանին, հողը չի լինում անպիտանի, տարածքը չի լինում անպիտանի, եւ հարյուրավոր զոհեր։ Ուստի նրանք պետք է գնան միանշանակ, մի լավ բան չեն արել մեր պետության համար, այս 10 տարվա մեջ կործանել են մեր երկիրը դրանք։ Բոլորը պետական դավաճաններ են, եւ նրանք պետք է կանգնեն արդարադատության, պատասխանատվության առջ, պետք է պատասխան տան իրենց արածների համար։ Պարոն Ավետիսյան, գաղտնիք չէ, որ այդ սոցիալական ծանր վիճակը անդրադարձել է հասարակության բոլոր շերտերի վրա, եւ ազատամարտիկներն այսօր ծայրահեղ ծանր վիճակում են, նույնիսկ բժշկական օգնություն չեն կարողանում ստանալ։ Դուք ունեք հասարակական կազմակերպություն, արժանապատիվ ազատամարտիկների միավորումը, եւ ինչ գործունեություն եք ծավալում այդ հասարակական կազմակերպության շրջանակներում, եւ հույս կա, որ այս հեղափոխությունից հետո, որը դեռևս պետք է իր ճանապարհն անցնի, հայ ազատամարտիկը կարող է արժանապատիվ ապրել։ Ուրեմն նախ համար առաջի գործոնը դա պետությունն է, պարտավոր մարդկանց ապահովել կյանքը։ Իսկ երկրորդ հերթին, ասենք, հասարակական կազմակերպությունները կարող են աջակցել ինչ որ հարցերում, բացահայտել ինչ որ խնդիրներ, որ ասենք մարդիկ կարող անտեսվել են, չեն երևում, ասենք չեն բարձրաձայնում, սուսպուս նստած են տներում, դա արդեն երկրորդական օգնության խնդիր է։ Իսկ միշտ ես ասել եմ, իմ պայքարի ժամանակ առաջինը պետությունը պետք է աչար լուրջ լինի, այդ տղաների կյանքը բարելավի, եւ ոչ միայն այդ տղա, ընդհանրապես պետությունը, պետք է լինի բարեկեցիկ, ժողովուրդը պետք է լավ ապրեն, ժողովուրդը պետք է հզոր լինեն, պետությունը պետք է հզոր լինի, արժանապատիվ, ասենք, իսկ զորությունը մարդկանց բարեկեցության մեջ է։ Հասարակ մի բան ասեմ, եթե Աստված չանի այսօր պատերազմ լինի, ես հետևից ոչինչ չունեմ թողած, ասենք ֆինանսական, տնտեսական, որ գնամ պատերազմելու եւ իմ ընտանիքը կարողանա ապրել։ Իսկ 90-ական թվականներին ունեինք, ես վստահ երկու երեխա ունեի, վստահ գնացել եմ պատերազմի դաշտ, կռվելու, հայրենիքը փրկելու, որտեպ ես վստահ եմ, որ իմ երեխա կապահովեն, սովիշտ են մահանա։ Ուստի ես աշխատում եմ մեր ազատամարտիկների հետ, բնականաբար հայրենասիրություն, քարոզ արշավներ տանելով, խոսելով, հույս տալով, որ վաղալին լավ է լինելու,
ամեն ինչ փոփոխական է, այնպես չի, որ հանրապետականը հավերժ մնալու է, մենք էլ հավերժ տապալենք, ոչ, ինչին կասկից նրանք է վերջ։ Ես իմ հարցազրույցներում միշտ ասել եմ, եթե յուրաքանչյուր մարդ մատը ինքը իրեն ասում է, ես պետք է փրկեմ Հայաստանը այս վատ վիճակից, Հայաստանը կփրկվի, որը որ եկավ այդ պահը։ Սփյուռքի ազատամարտիկների հետ եւս համագործակցում եք, այդ մասին մի փոքր ներկայացրեք։ Այո, ես ունեմ ընկերներ, որոնք այստեղից գնացել են Սփյուռք, իրենց հետ կապի մեջ եմ, ինտերնետով մարդիկ պատրաստ են, որ ապագայում վերադառնան, ստիպված են գնացել, որտեղ խնդիրներ են ունեցել այս իշխանության հետ, որպեսզի դատաբաներում չհայտնվեն բերդերում գնացել են։ Մարդիկ հիմա ցանկություն են հայտնում, որ ապագայում պետք է վերադառնան։ Իսկ Արմենիան Հայաստանի ազգային խորհրդի հետ ինչ գործունեություն եք ծավալել։ Ուրեմն Արմենակ Աբրամյանը իմ մարտական ընկերն է, որի հետ որ Մարտակերտում 91 թվականին ծանոթացել ենք այստեղ, Մարտակերտ իրար հետ պատերազմի դաշտ ենք անցել, իրար հետ կրվել ենք Կարվաճարի ազատագրմանը, մինչև այսօր հայրենասիրական գործունեություն են ծավալում եւ այս վերջերս ավելի խորը ծանոթացա Արմենիան Հայաստանի գաղափարների հետ, որպես նախագահ, որպես պետություն Արմենիան Հայաստանում։ Ես համագործակցելու եմ իրենց հետ եւ աշխատելու եմ ես ինքս դառնամ Արեմեցյան Հայաստանի քաղաքացի, մանավանդ որ իմ արմատները Արեմեցյան Հայաստանից են գալիս Հայաստան, այսինքն մենք պետք է ունենանք Միացյալ Հայաստան, Արցախ, Հայաստան, որ այստեղ ապրում ենք, եւ Արեմեցյան Հայաստան կորցրած Արեմեցյան Հայաստան, Նախիջևան պետք է միավորվի, ժամանակը գալու է, ես հավատում եմ ու դրան հասնելու ենք։ Շատ շնորհակալություն պարոն Ավետիսյան, ես էլ հույս ունեմ, որ մենք դրան կհասնենք։ Այսօր այսքան հաջողություն կհանդիպենք։ Շնորհակալություն։